Հայեր, պետք է նշեմ, որ դուք լրիվ ինչ-որ ցնդաբանությամբ եք զբաղված, դուք, չգիտեմ, ինչ-որ պառակտումներից եք խոսում, բայց ասեք տեսնեմ, դուք ինքներդ ինչ եք անում, ինչ-որ միասնության համար, միասնություն ստեղծելու համար, ատամը սուրաց ա։ Ինչ եք անում դուք։ Պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք։ Ինչքան կարելի ա նույն հիմարությունն ասել։ Դուք գոնե գիտեք պառակտում ինչ ա նշանակում։ Դուք պառակտված չեք։ Պառակտված լինելու դեպքում լինում ա եսիմ ինչ։ Պառակտված լինելու դեպքում պառակտվածություն։ Պառակտվածություն, երբ որ վիճում են, երբ որ անընդհատ ինչ-որ հայհոյում են իրար, երբ որ Ֆրանսիայում ինչ-որ ազգայնականներ փողոցներ են ջարդում, իրար ջարդուփշուր են, ջարդուփշուր են անում, ինչ-որ անարխիստներ բան։ Պառակտվածությունը դա է։ Դուք ամեն տեղ իրար հետ բան համաձայն եք, անընդհատ գրում, ասում, խոսում, իրար լայք եք դնում, իրար ջան ջիգար, ինչ պառակտված։ Դուք չգիտեք պառակտվածությունը ինչ ա։ Դա անհեթեթ էշություն ա, որ դուք ասում եք։ Էշություն բառն էլ կներես ինձ հայոց լեզու, մայրենի հայոց լեզու, որ էս հիմարները փոխարեն իրանց լեզուն մաքրեն, օտարեն այդ թշնամի բառերից, որ դա թշնամու բառերն են, իրանք բան են անում։ Ինչ-որ պառակտվածություն են գտել ու կպել են դրան։ Պառակտված։ Պառակտվածություն այ իմ ու մեր ու ավելի շատ ձեր հայրենակիցների միջև ա։ Ինչ-որ իմաստով ավելի շատ։ Որ իրանք ապուշություններ են խոսում, որ ես ինչ էլ ասեմ, սխալ լինեմ, ճիշտ լինեմ, իրանք ինձ փնովում են, իրանք ինձ հայհոյում են, իրանք ինձ վատաբանում են, վարկաբեկում են, գոռոզ, մեծամիտ ձևով ու իրանց շատ գոռոզ, ուղղակի գոռոզ ու մեծամիտ են պահում, շատ մեծամիտ իմ հանդեպ, իմ պեսների հանդեպ, իմ նմանների հանդեպ։ Պառակտված։ Եթե ձեր մոտ ինչքան բանը խելացի մարդիկ կան, եթե ձեր մոտ ինչքան բան կան, մտածողներ կան, ստեղծողներ կան, դուք վերցնում եք, իրանց բան եք անում, ինչ ասեմ, դավադիտ եք անում, այդ մարդիկ թողնում փախնում են, այդ մարդկանց կյանքն ուտում եք, հասցնում եք, որ այդ մարդիկ թողնում եթում են կամ թողնում փախնում են, բանը, իհարկե լինելու է պառակտվածություն, կամ ասենք, եթե իրանց հետ լինելու է ինչ-որ լարված մթնոլորտ, եթե իրանց հետ անընդհատ վիճելու եք, անընդհատ ասելու եք, չէ, էսեն չի, նեն չի, անընդհատ ինչ-որ բաներ եք անելու, ինչ եք ուզում այդ մարդկանցից։ Դուք ինչ եք ուզում մեզանից, ասեք տենամ, որ մենք գանք, միանանք ձեզ, դուք բան անեք, մեզի հանեք, վտարեք, քշեք, կամ մենք ձեր համար, ձեզ պես, ձեր պես դառնանք։ Դուք եք պառակտումն անում։ Դուք ասում եք կարծիքի հարգում։ Մենք բան ենք ասում, դուք միանգամից մեր հետ սկսում եք վիճեք։ Դուք նման եք բաների, այն շան, որ բանը, հենց այդպես ես ոչ ոքից չեմ վախենում ու կասեմ, դուք նման եք շան, որը այսենց բան ա, մարդը լուռ ա, ինքն էլ ա լուռ։ Ինքը ինչքան ուզում ա հաչում ա, դու իրան բան չես ասում, ախպեր։ Ու մեկ էլ կտրում ա ձենը։ Հենց դու ես մի բառ ասում, ինքը սկսում ա հաչալ։ Դուք ուզում եք, որ դուք ինչ տուֆտ եք, մենք ձեզ բան չասենք կամ ինչ որ տեղեր բան ասենք կամ որտեղ որ կարանք ասենք, այդտեղ ասենք։ Մնացածը դուք ձեր կարծիքն ասեք։ Բայց երբ որ մենք մեր կարծիքն ասենք, դուք սկսեք մեզի կպնել մեզի։ Կամ էլ սենց շատ բան կարծիք պիտի ասենք, որը ոչ մի բանի չի հակասում, որ դուք մեզ բան չասեք։ Բայց երբ որ դուք եք ասում կարծիք, որը որոշ բաների հակասում ա, всё, նույն բանը ռուսների մոտ ա։ Դուք ինչի եք ասում բանը, հակառուս, հակառուս, դուք տեղով ռուս եք, ինչ եք ուզում։ Հիմա գնացեք, ասում եմ, դուք եթե գնաք Ռուսաստան ապրեք, ձեր համար այսպես ա լինելու, որովհետև այնտեղի ժողովուրդը, ռուսաստանյան, Ռուսաստանի ժողովուրդը ձեր պես ա, ձեզ պես ա, հասկանում եք։ Դուք այնտեղ ոչ մեկի հետ կոնֆլիկտ չեք կարող ունենալ։ Եթե դուք էսպես եք ուզում շարունակեք, եկեք դուք չփախնեք Ռուսաստանից, դուք հակառակը պառկեք Ռուսաստանի տակ, որովհետև եթե Հայաստանը ասված չանի, մտավ Ռուսաստանի կազմ, դուք այսենց ապրելու եք, եղավ, ձեզի ամենավերջի հերոսի կոչումը կտան, որովհետև դուք իրանց պես եք, հələ իրանցից էլ որոշներից ավելի բան եք, ասենց ակտիվ ձևով եք ձեզ տենց պահում ու տենց ապրում։ Ոչ մի բան չես կարող խոսած, քեզի սկսում են ապացուցել, որ դու սխալ ես։ Այս կյանքում ճիշտ ու սխալ գոյություն չունի, ասեմ իմանաք։ Այն իմաստով, ոնց որ դուք պատկերացնում եք։ Ճիշտը որոշվում է բանից, տրամաբանությունից։ Ոչ մորալ, բարոյականություն այդտեղ չի մտնում, զուտ տրամաբանությունից, ուղղակի լոգիկայից է մտնում։ Ու բոլոր այդ ձեր մորալ, եսիմ ինչեր, արդարություն, բան, բարոյականություն, բոլոր դրանց բոլորին եկել են բանով, տրամաբանությամբ, տրամաբանության միջոցով։ Եթե տրամաբանությունը չլիներ, չխառնվեր, ոչ մի այդպիսի բանի չէին գա։ Այսպես բաներ։ Պես որ դուք տարօրինակ բաներ եք անում, ես ձեզ չեմ հասկանում։ Պառակտված ենք, պառակտված ենք, այն մարդ բան արեք, էս սրան փորձեք հանեք, բանակը զինեք, պայքարեք ձեր հողերի համար, պատմությամբ զբաղվեք, գաղափարախոսության շուրջ միախմբվեք, միավորվեք, գաղափարախոսություն ստեղծեք։ Չնայած պետք չի, այնքան ապուշություններ են մարդիկ ստեղծել, պետք չի, պետք չի, ճիշտ լիքը բաներ կան։ Ու դե կա այն գաղափարախոսությունը, որը ինձ համար ամենաճիշտն է։ Այդպիսի բաներով զբաղվեք։ Ընկել են բան ենք, պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք։ Ինչքան կարելի է, պառակտված ենք։ Պառակտված ես, պառակտվածությունից ազատվելու համար քայլեր են ձեռնարկում, որ պառակտվածությունից ելնես, բայց այդ պառակտումը չկա։ Պառակտված ենք։ Պատկերացնենք, պառակտված ենք։ Քայլեր են ձեռնարկում, ոչ թե ասել պառակտված ենք, էդ էլ ա քայլ, լավ, բայց ես այլ քայլերի հետ եմ։ Այնպիսի քայլերի, որ իրանք ոչ թե հենց գործողություն, այլ ուղղակի սենց այն քայլն են, որ մենք ուզում ենք, էլի, որ մենք պատկերացնում ենք։ Ո՞ւր են դրանք։ Պառակտված ես, գնա միավորի։ Ինչ ասում եմ, ասում են, հələ միավորվենք, առաջինը միավորվենք, պառակտված ենք, պառակտված ենք։ Ա դուք հիվանդ չեք, դուք կարող ա սովորցրած թութակներ եք, հավեր եք, ինչ եք։ Ինձ ինչ որ թռչունի ա հիշացնում դա, է, որ հավի չէ կամ թութակ, այլ սենց որ սենց ինքը նայում ա, ինքը գիտի որ ա նայում, ինքը տենում ա որ ա նայում, բայց որ իր աչքերը սենց են ելնում, ոնց որ ինքը ոչ միտեղ չի նայում, ինքը որ սենց պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք։ Հիվանդ եք դուք արա։ Մեջների խելոքն ես էլի։ Նա ով որ գնում ա ասում ա պառակտված ենք։ Դե ոնց որ միջնադարում մոնղոլները հասնել մինչև ու չնայած ոնց որ ինչ որ իմաստով հասել են էլի։ Լավ, Բրիտանիան գրավին մոնղոլները։ Բրիտանացիք նստեին, ասեին՝ գրաված ենք, գրաված ենք։ Ու ոչ մի բան չեն անում, գրաված ենք, գրաված ենք։ Սաղ կյանքը, ամբողջ կյանքը, տասնամյակներով հետ են ասում՝ գրաված ենք, գրաված ենք։ Հենց դու ես էլ ինչ ասեմ, էլ ոնց համեմատեմ, որ դուք հասկանաք։ Էլ ինչ անալոգ անես։ Ոչ մի բան չես կարող մարդկանց հետ խոսես։ Համացանցը խոսալու, այդ չաթերը, այդ ամեն ինչը խոսալու, շփվելու համար է։ Գնում ես այնտեղ, ասում են՝ հələ մենք էս անենք, հələ մենք էն անենք։ Գնա արա ախպեր, էսի շփվելու համար է։ Այստեղ չեն անում, այստեղ շփվում են։ Ինչ իրանց ասում ես, ոնց որ դե ամեն անգամ չէ, ամեն դեպքում չէ։ Ոնց որ ասենք բան ա, հələ էդի անենք, նոր ասենք։ Ո՞վ ա այդ կանոնը հորինել։ Դե բաներ կան, որ հա, այո, բայց ամեն ինչին հեռու, ամեն ինչին դա չի վերաբերում։ Չի վերաբերում դա։ Պառակտված ենք, պառակտված ենք, հիվանդ թութակներ են դառել։ Պառակտված ենք։ Վստահ եմ, եկամասս քիչ չգիտի էլ դա ինչ ա նշանակում, պառակտված ենք։ Բառ են սովորել, թութակի նման կրկնում են, էլի։ Մի տա, պառակտված ենք, պառակտված ենք։ Ես էլ չգիտեմ դրա հստակ իմաստը, որովհետև մինչև այդ հիմար լոզունգը դա չկար։ Հիմարը որտև էս դեպքում է հիմար։ Դե չէ, ինքնին ինքը հիմար լոզունգ չէ։ Պառակտված ենք, պառակտված ենք, պառակտված ենք։ Դառնանք մեմ էլի, դարձրիք մեմ էդի։ Հիմա ոնց որ դա մեմ էլ լինի։ Պառակտված ենք, պառակտված ենք։ Իրանք ուզում են, որ մեկին գտնեն, իրան անընդհատ ինչ-որ բաներ բացատրեն, սովորացնեն։ Իրանք по жизни ոչ մի բան չեն անում, չաթեր են ստեղծում, վեր են ընկնում այնտեղ, խմբեր, ալիքներ։ Ու դրանք եսիմինչերի համար են։ Շփումի, բայց որ շփումի, ինչ շփումի, ինչ ձևի, ինչ կերպի, ինչ տեսակի շփումի, որ ժամանակ, որ դեպքում։ Գնում ես այնտեղ բան ես խոսում, իրանք են, չգիտես ինչ են անում կամ առհասարակ անում են թե չէ, իրանք են նստած այդտեղ, մի հատ էլ իրանք են դա ստեղծել, իրանց են, իրենց են պահում, ոնց որ սենց իրանք ուղղակի սենց քաշ են, սենց բան են անում, էլի շփվում են, տենան։ Սա ես դու աշե, սա ովքեր ես դե։ Հա, ու դու ոչ մի բան չես անում, ինտերնետում վեր ընկած, այ հիվանդներ դուք եք էտե նստած։ Հələ ձեր ազգայնական խմբերում, չաթերում ինձնից շուտ։ Նույնիսկ էդ իմաստով այնտեղ նստած ինձնից շուտ։ Այ տենց բաների համար, այ տենց տեղերում։ Ու ես անում եմ, եթե ինչ որ չափ նստած, ինչ որ ժամանակ, որոշ ժամանակ, իրանք անհայտ է ինչ են անում։ Բայց դատելով նրանից, որ իրանք քեզ անընդհատ մատնացույց են անում ես իմ ինչ էր, իրանք եթե անող լինեին, իրանք դա ցույց կտային, որ տես, դու ինչ բան չես անում, ես էս եմ անում։ Իրանք ոչ մի բան չեն անում, իրանք դա վերընկած են։ Ուղղակի վերընկած են։ Իրանք ոչ էս ունեն, ոչ մի բան չունեն, որ անեն։ Իրանք աղբ են ուղղակի։ Կամ գրեթե աղբ։ Վերընկած եսի միջերով են զբաղված, ուղղակի ամբողջ օրը այնտեղ են, ապուշություններով են զբաղվում, եսի միջեր են գրում, իրանց ձև են տալիս։ Դու անում ես, դու որոշ ժամանակ ես այնտեղ նստած կամ անում ես, այնտեղ նստած ես։ Դե ես որ նույնիսկ որոշ ժամանակ ուղղակի որոշ չափ, որոշ չափով ինչ որ նստում, շփվում, բան կա տենց բան։ Քեզ բան են ասում։ Հիվանդ ժողովուրդ ա դառել։ Կոնկրետ ընդհանուր էս մեր բանը, հայությունը էս մեր արևելյան շրջանների։ Սենց ապուշություններով են զբաղված։ Իսկ այն որ ես բանը ասեմ, ես հենց դրանց մասին էի։ Այդպիսիների։ Ես էլ ինչպես դրանց բնութագրեմ կամ նկարագրեմ։ Այսքանը։ Բարի ախորժակ, ով ուտում ա, ու ինձ հաջողություն։